Եվ այսպես ուշադրություն ու հատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, միջև վերջատ կարևոր է։ Հայաստանի Հանրապետությունը ըստ ադրբեջանական կողմի սպասում է աշխարհաքաղաքական փոփոխություններ, եւ Հայաստանը այդ փոփոխություններով է կապում Լեռնային Ղարաբաղի եւ հայ-ադրբեջանական հարցի լուծումները, եւ Ադրբեջանի նախագահ ասում է, որ այս տարի ինչ լինում է թող լինի, եթե ստորագրելու ենք ինչ-որ բան, կստորագրենք, եթե այս տարի ոչ մի բան չստորագրեցինք, ապա դա լինելու է Հայաստանի միակ շանսը։ Իրականում ինչ կարելի է սպասել աշխարհաքաղաքական փոփոխություններից։ Դա բնականաբար վերաբերվում է ռուս-ուկրաինական պատերազմին։ Հնարավոր է Ալիևը մտածում է, որ Ռուսաստանի Դաշնությունը կհաղթի Ուկրաինային, և բնականաբար Ռուսաստանը իրենք համարում են Հայաստանի դաշնակից, և հաղթանակած Ռուսաստանը կարող է Հայաստանին աջակցություն ցուցաբերել հարցի կարգավորման շուրջ։ Շատ լավ իմանալով, որ նման բան չկա, այսինքն Ռուսաստանը երբեք Հայաստանին աջակցություն չի ցուցաբերի Ադրբեջանին հաղթելու համար, սա Ալիև ինքը լավ գիտի, ուղղակի եվրոպացներին ուզում ասի, որ Հայաստանը սպասում է Ռուսաստանի աջակցությանը, որպեսի երկուսով համախմբվեն և մեր դեմ դուրս գան, և բոլոր բանակցությունների ընթացքում Ալիև ինքը հասկացել է, թե Ռուսաստանը ինչ դիրքորոշում ունի հայ-ադրբեջանական կոնֆլիկտի վերաբերյալ, և Ռուսաստանի այդ դիրքորոշումը հեչ դաշնակցի դիրքորոշում չէ, և ուղղակի Ալիևը փորձում է ամբողջ Եվրոպային համոզել, որ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, ռազմավարական դաշնակիցը, և այդ դաշնակցությունը կարող է ազդել Ադրբեջանի անկախության և տարածքային ամբողջականության վրա, Ադրբեջանը կարող է ունենալ անվտանգային լուրջ խնդիրներ։ Սրանով ինքը կարծես ասեր, որ Ռուսաստանի հաղթանակն է տենչում Հայաստանը, որ հետո էլ Ռուսաստանը Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանին հաղթի։ Չնայած նրան, որ Ադրբեջանը այս թեզերով կարողանում է շատ լավ առաջ խաղալ, ինչը կատարվել Իրանի դեմ ունեցած ատելություն և պատերազմի ցանկությունը Ամերիկայի Միացյալ Նահանգները օգտագործում է Ադրբեջանին վերցնելով իր դաշնակիցների խմբում, և հիմնական կետը դրել են նրա վրա, որ Ադրբեջանը պետք է հարգ եղած դեպքում լուծի Իրանի հարցերը։ Որքանով որ սա լինի անհավանական բան, բայց միևնույն է, Ադրբեջանը այդ աջակցությունը ստանում է Ամերիկայի կողմից, և հետևաբար արդեն եվրոպացներն էլ Ադրբեջանին նայում են այլ կեր ու ասում են, որ իրենք չեն կարող Ադրբեջանի նեղացնել, նույնիսկ եթե օրինակ Լեռնային Ղարաբաղում 100,000-ավոր մարդիկ շրջափակման մեջ են, դա Հայաստանի և Ադրբեջանի գործն է։ Նույն ձև պատասխանում է նաև Ռուսաստանը, եթե մենք Ռուսաստանին այդպես պատասխանելու համար մեղադրանքներ ենք ուղում, ապա մենք պետք է մեղադրանքներ ուղենք նաև եվրոպացներին, չէ՞ որ կար Միսկի խմբի համանախագահություն, որ զբաղվում է Լեռնային Ղարաբաղի խնդրով, և այդ համանախագահությունը նաև պետք է գործի այս օրերին, երբ Լեռնային Ղարաբաղում 100,000-ավոր մարդ շրջափակման մեջ է, և կարելի ասել, սա ցեղասպանության ստարտ է տված Ադրբեջանի կողմից, և Ռուսաստանի դաշնությունը այս ամեն ինչին աջակցություն է հայտնում իր ոչ մի բան չանելով։ Նրանք ավելի շատ ապահովել են ադրբեջանցների անվտանգությունը, քան հայերի, որովհետև Լեռնային Ղարաբաղում, երբ կային հայկական զորքեր, Ռուսաստանի ջանքերով դուրս բերվեցին շատ իզուր, որովհետև այսօր Ռուսաստանը չի կարողանում քաղաքացիների անվտանգությունը ապահովել, Լաչինի միջանցքի ճանապարհի անցանելիությունը ապահովել, դա պետք է աներ ուրեմն հայ զինվորը, հենց ռուսների աչքի առջև։ Լեռնային Ղարաբաղի ճանապարհը շարունակում է մնալ փակված, և ռուսական խաղաղապահ զորքերը հետ են քաշվել, այսինքն իրենք ասում են, մենք ադրբեջանցների հետ չենք բանակցելու, թող հայերը բանակցեն ադրբեջանցների հետ, իրենք իրենց հարցերը իրենց մեջ կարգավորեն, և ադրբեջանցները եթե որոշեն, որ բաց են ճանապարհը, թող բաց են։ Ռուսական զորքերի համար ճանապարհով ստեղծվել է միջանցք, իրենք այդ ճանապարհով կարողացել են անցկացնել իրենց մեքենաները, իհարկե չգիտենք, թե ինչ է եղել մեքենաների մեջ, բայց այսինքն ադրբեջանցին ռուսի դեմ չի եկել այստեղ ցույց անելու, այդ ամեն ինչը այլ նպատակներ է հետապնդում, և հետո էլ եթե ռուսը ուզում է ճանապարհը շատ լավ էլ կարողանում է բացել, այդ ինչպես ստացվեց, որ բացեցին իրենց մեքենաները, կարողացան անցկացնել այդ ճանապարհով։
Եթե ճանապարհի բացելը կար, իրենք թող դա անեին։ Լեռնային Ղարաբաղում այսօր հիվանդների համար, ովքեր որ ունեն տեղափոխության կարիք դեպի Երևան, իրենք դա չարեցին։ Լեռնային Ղարաբաղում իրավիճակը գնալով ծանրանում է, կան խնդիրներ իհարկե, չկա կապ Հայաստանի հետ, չկա նաև որոշակի հնարավորություններ ու բնականաբար լինելու է խնդիրներ։ Խնդիրներից խուսափել անհնարին կլիներ, ինչքան էլ որ այսօր մենք ասենք խնդիր չկա, ինչքան լինի կմնանք եւ այլն, փակված Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջանի ուզածը եւ սպասելիքները չի կարող արդարացնել։ Իհարկե հասկանում ենք, որ խնդիրը կա, նաեւ կա հաղթահարելու տարբերակներ ու դեռևս Ղարաբաղի ժողովուրդը ինքը փորձում է հաղթահարել այս խնդիրը, բայց ճանապարհը փակ ապրել չի կարող լինել, հասկանում ենք։ Այսօր որ կանգնենք ասենք ճանապարհը փակ կապրենք, դա սուտ կլինի, ինչպես ես ապրելու շրջապակման մեջ գտնվելով, քո անվտանգությունը դեռ մի կողմ, ռուսները ինչ որտեղ նաև այդ ամենը ապահովում են, դու անվտանգ ես, քո վրա չեն կրակում, չեն հարձակվում, բայց եկել մտել են ճանապարհ, փակել են ճանապարհը, այսինքն կտրել են Լեռնային Ղարաբաղը աշխարից, ու այս ամեն ինչը նաև ազդելու է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի մտածելակերպի վրա, մարդիկ անհանգստանալու են եւ հասկանալու են հետեւյալը, որ ռուսներն էլ իրենց փրկություն չեղան, այսինքն իրենք կան, բայց խնդիրները շարունակում են մնալ։ Հարցը Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերին, դուք այսպես եք պատրաստվում Լեռնային Ղարաբաղում ապահովել մարդկանց բնականոն կյանքը։ Այս հարցին իրենք ինչ են պատասխանում, ասում են, որ հստակեցված չէ, թե ինչ պետք է ռուս խաղաղապահը անի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար։ Ադրբեջանցին ռուսի աչքի առջև մարդասպանում, իրենք դա չեն հստակեցնում, որ եթե սպանել են, պետքա մենք էլ սկսենք անվտանգություն ապահովել, այսինքն իրենք այս ձևաչափը մեզ շատ ծանոթ է, որովհետև մենք գտնվում ենք հապկի մեջ, ու նույն այս կառույցը, հապկը իրեն դրսևորել է մեր հանդեպ այսպիսին, ինչպիսին այսօր խաղաղապահներն են իրենց դրսևորում մեր հանդեպ, այսինքն այստեղ ընդհանուր առմամբ մեկ խաղացող է, դա Ռուսաստանի Դաշնությունն է, երկու ձեռքեր ունի Հայաստանին օգնող, եւ այդ երկու ձեռքերն էլ անում են նույն ժեստերը, երբ օգնության կարիք է ունենում Հայաստանը, այսինքն օգնություն չկա, դուք օգնություն չեք հստակեցրել, մենք չգիտենք ինչ օգնություն, նախորոք չենք քննարկել, թուղթ չենք ստորագրել, դուք բանավոր եք դիմել, գրավոր չեք դիմել, այսպիսի պատճառաբանություններ, որպիսի ցրեն հարցը իրենց վրայից, բայց իհարկե հասկանում ենք, որ խնդիրը այստեղ նաև մեր մեջ, ռուսական խաղաղապահ զորքերի ինչ գործ ունեին Ղարաբաղում 20 թվականից առաջ, միջև պատերազմը Լեռնային Ղարաբաղում եղել է ազատ անկախ կյանք, հայկական բանակը կարողացել է ապահովել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը, ոչ մեկ ճանապարհ չէր փակում, Ղարաբաղի ժողովուրդն էլ ազատ անկախ երջանիկ ապրում էր, այդ ժամանակ պետք է սկսեին